Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի մեծամասնությունը դեմ է քվեարկել հայակվե քաղաքացիական նախաձեռնության օրենսդրական նախագծին, որով առաջարկվում էր քրեականացնել Հայաստանի Հանրապետության անունից Լեռնային Ղարաբաղը որևէ այլ պետության կազմում ճանաչելը, ինչպես նաև հայոց ցեղասպանության ճանաչումից հրաժարվելը ժխտելը։ Ռուսիայի սենատում առաջարկել են ուսումնասիրել Հայաստանին կայսար հրետանային համակարգեր մատակարարելու հնարավորությունը։ Մենք պետք է օպերատիվ արձագանքենք Հայաստանի իշխանությունների բոլոր խնդրանքներին, նշված է զեկուցողների փաստաթղթում։ Դեկտեմբերի 2-ից 6-ին Լարսի Մաքսային անցակետը բաց է բոլոր տեսակի ավտոտրանսպորտային միջոցների, այդ թվում արագ փչացող գյուղատնտեսական նշանակության արտադրանք տեղափոխող բեռնատարների համար։ Այս մասին հայտնում են Էկոնոմիկայի նախարարությունից։ Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդային իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արամ Արքարյանը։ Հանդիպման ընթացքում նրա նշանակ դեսպանը խոստացել է բոլոր ջանքերը գործադրել երկու երկրների միջև գործընկերության հետագա ամրապնդման և ընդլայնման համար։ Բուլղարիայի նախագահը վետո է դրել Ուկրաինային զրահամեքենաներ մատակարարելու մասին համաձայնագրի վրա։ Ռումեն Ռադևը կարծում է, որ այդ զրահտեխնիկան անհրաժեշտ է բուլղարացի սահմանապահներին և փրկարարներին։ UEFA-ի նախագահ Ալեքսանդր Չեֆերին հայտարարել է, որ աշխարհի առաջնությունը ձմռանն անցկացնելու փորձը օգուտ չի տվել ֆուտբոլին։ Դա ծանրաբեռնվածություն է ստեղծում խաղերի ժամանակացույցում, նշել է նա։